Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ոչ միայն պահպանել հանրապետականի դիրքերը, որպես Հայաստանի քաղաքական օրակարգ ստեղծող եւ ազգային շահերը հետևողականորեն պաշտպանող կարևոր դերակատարի, ապա երկիրը վերահաս աղետից փրկելու մեր բոլոր նախազգուշացումները եւ ջանքերը ցավոք սրտի լուրջ արդյունքների չհանգեցրեցին եւ մարտնչող տգետների իշխանությունը մի իսկական աղետ բերեց մեր ժողովրդի եւ մեր երկու հանրապետությունների գլխին։ Հունիսին կապիտուլյանտ իշխանությունների կողմից կազմակերպված արտահերթ խորհրդարանական ընտրությունները, ինչպես է մենք զգուշացնում էինք, չլուծեցին եւ ոչ մի խնդիր, ոչ մի ճգնաժամ, անվտանգությունից մինչեւ արժեհամակարգային, քաղաքականից մինչեւ արդարության ճգնաժամ։ Թեև հանրապետականը ժողովրդի մի մասի վստահությամբ ի հեճուկս գործող վարչախմբի, որ ամբողջ ընտրաշավի ընթացքում եւ դրանից առաջ բռնաճնշումներ եւ բազմաթիվ անօրինական քայլեր կատարեց, վերականգնեց իր խորհրդարանական կարգավիճակը, այդուհանդերձ ազգային ժողովում ներկայացված լինելը մեզ համար երբեք գերնպատակ չի եղել։ Ուստի պատեր պահին մենք պատրաստ կլինենք շարունակել պայքարը նաև եւ եթե անհրաժեշտություն լինի բացառապես խորհրդարանից դուրս։ Խոսելով արդարության ճգնաժամի մասին, ուզում եմ շեշտել, որ այն թե ներքաղաքական է, թե տարածաշրջանային։ Անարդար է, երբ պատերազմի մունետիկ և պարտության պատճառ կապիտուլյանտն իր արկածախնդրության և աղետաբեր քաղաքականության համար դեռ չի պատժվել օրենքի շրջանակներում և չի արժանացել այդ պատերազմյան շոկը չհաղթահարած մեր ժողովրդի անիծքին։ Անարդար է, երբ ագրեսիայի հետևանքով հազարավոր կյանքեր խլելուց և բազմահազար հայերի հայրենազրկվելուց հետո այժմ մեզ փորձում են թելադրել, այսպես ասած, խաղաղասիրական օրակարգ։ Անարդարությունից չի կարող ծնվել ոչ ներքին կայունություն և ոչ էլ արտաքին խաղաղություն։